Սկսենք նրանից, որ ինքնաբացարկի միջնորդությունը հաստատ չի ընդունվելու դատավորի կողմից, որովհետև ես արդեն տեսնում եմ, որ ինքը խնդիր ունի այս գործը քննելու, խնդիր ունի երկարաժամկետ կալանքի տակ վայելու Աղլոսեփյանին և խնդիր ունի, որպեսզի հետագայում ինքը կայացնեն դատական ակտը, որը որ պատվիրված է, որովհետև այստեղ ուրիշ խոսքեր այլևս հնարավոր չի ասել, ես պրիմիտիվ հանգամանքը, որ ինքը խափան միջոցի ասած չի քննարկում, առանց քննության արթնում, ու ասում եմ նոր հանգամանք չկա, գիտեք, սա ուղղակի ճիշտ ասես պարոն Ղամբարյանը, ուղղակի ես վրդովում ենք նրան, որ այնքան պարզ տրամաբանական հարց է, որ ինքը դա չի հասկանում, ու հասկանում է, բայց չի անում, հետևաբար չեն կարող ուրիշ ինչ ասել, տեսեք, մենք ասում ենք, որ անձը ունի ծանր հիվանդություն, ավելի ծանր ընթացք է հիմա ստացել և նոր հիվանդություններ ունի, և այս հանգամանքը յուրաքանչյուր դատավորի պարտավորեցնում անհապաղ քննարկել, տեսնել այս հիվանդությունների պայմաններում արդյոք անձին պետք է ազատ արձակի, թե ոչ։ Մնացական Մարտիրոսյան ընտրեց խուսափելու մեթոդը, իբր թե նոր հանգամանք ենք ասել, ու հետևաբար ինքը մի անգամ արդեն քննարկել է խափանմիջոցի հարցը, խափանմիջոցի հարցը քննարկել է մեկ անգամ ծանր հիվանդության հիմքով, ու այլևս երբեք չի գնդ, դրա համար ենք հարց բարձրացնում, եթե անձը մեղադրյալ գտնվի մահամերձ վիճակում, ու այդ պահին դա բժիշկները ասեն, որ գիտեք ինչ, անհապաղ պետք է ազատ արձակել, և մենք վերում ենք այդ փաստաթուղթը դատարան, ու դատավորին ասում ենք քննարկի ինչ, այսինքն ինքը պետք է ասի, որ մի անգամ ես արդեն այս բնական հարցը քննարկել եմ, և հետևաբար էլ երբեք չեմ քննարկել, ու այս աբսուրդների մակարդակը, որ պարոն Մարտիրոսյանը անում է, և փորձում է փաթաթել հասարակությանը, որ իբր ինքը մի երկու ժամ էլ իր հավանական մեկնաբանություններ անում, օրենքներ էր կարդում, ու՞մ է պետք է ձեր ամեն ինչը, ինչ է, ուզում է տպավորություն ստեղծել, օրինական որոշում կայացրեց, այսինքն աբսուրդը, հետևաբար դրա համար ինքնաբացարկ ենք հայտնում, ասում ենք, որ դու ընդհանրապես ես գործ չես կարա քննես, այսինքն դու երաշխիք չես ապահովում մեր իրավունքների իրակցման համար, մենք Հայաստանի Հանրապետությունը տեսնում ենք, որ անձին կալանավայրում մահանում են, կալանքի տակ գտնվելու պայմաններում մահանում են, որովհետև դատավորները կաշկանդված են այդ անձանց ազատ արձակելուց, և հետևաբար իրենք այս պայն նույնիսկ այս իրադարձությունները, որ տեղ ունեցան, չեմ ուզում ուղղակի անունները նորից հնչեցնեմ, ցավ չպատճառեմ մարդկանց, հա, բայց ասենք այս իրավիճակներում ասենք նույնիսկ հետևություններ չանել, և այսինքն պատասխանատվությունը ամբողջ ինքը պատրաստ վերցնի իրա վրա, որովհետև գիտեք, ես չեմ ուզում այստեղ ինչ-որ տենց վատ բառեր հնչեցնեմ, բայց ի վերջո պետք է հաշվի առնենք Աղվան Հովսեփյանի տարիքը, 70 տարեկան, գլիկոզայի մակարդակը 6-ից 7 անգամ նորմալից բարձր է, բժիշկը ասում է կարա կոմա առաջանալ, այդ կոման ասենք ես ամեն ինչը կյանքի ուղի վտանգ է սպառնում, դատավորը ասում է դու մեկ գիտեք ինչ կա, դու կլիմ այդ փորձագետի եզրակացությունը ունենա, այդ փորձագետի եզրակացությունը պրակտիկան ցույց է տալիս, որ 6-ից 7 ամսի շուտ չենք ունենում, եթե ինքը շատ ջանքեր գործածը չգիտեմ երբ կունենա, բայց առնվազն մի քանի ամիս չենք ունենալու, ու այս պայմաններում ասում ոչինչ, որ հիմա բժիշկը ասում որ այստեղ ծայրեղ ծանր վիճակը, դու կլի փորձագետի եզրակացություն կունենաք, դու կը միջնորդեք, ու ամենակարևորը ես էլ որ երրորդ անգամ բժշկական հաստատթղթին իրենք որևէ արժեք չեն տալիս, այսինքն բժշկական փաստաթուղթը ներկայացնում ես, բժիշկը ասում է որ ծայրեղ ծանր վիճակը, ասում է դա մի փորձականություն նշանակում, դրանք ճիշտ է թե չէ, այնպես ինչպես է ստացվում որ մի դեպքում դատարանը, օրինակ Նարեկ Մանթաշյանի դեպքում առողջական խնդիրը կալանքի հետ անհամատեղելի է համարում, բայց այս դեպքում դա հաշվի չի առնելում, տեսեք իրականում օրենքը Հայաստանը որոշում կայացրեց եւ հանձնաժողով ձևավորել եւ այս ընթացքում խնայել նաեւ երիտասարդի կյանքը, շատ ճիշտ է, հետեւյալ խնդիրը կա, երբ որ բժիշկը ասում է, որ այս հիվանդությունն ունի ծայրեղ ծանր, որը որ առերևույթ համապատասխանում է կալանքը կրելուն խոչընդոտող հիվանդություններին, երբ որ դատավորը փորձականությունը նշանակում տեսնի արդյոք այդ հիվանդությունը կա թե չկա, սա նշանակում է, որ դու այս պահին առնվազն յոքուտ մեղադրյալի պետք անես, որ այդ հիվանդությունը կա, հետևաբար այս ժամանակահատվածում անձին պահել կալանքի տակ, սա ուղղակի խոշտանգում է, և եթե դու տեսնում ես, որ բժիշկներն էլ ասում են, որ գնալով վիճակ ավելի բացասական ընթացք է ստանում, այսինքն ես ուզում եմ հասկանալ պրոստը պարոն Մարտիրոսյան ինչի է սպասում, որ կետին է սպասում, այսինքն սպասում է, որ ինչ փաստաթուղթ լինի, սրանից ծանր, սա ծայրեղ ծանր փաստաթուղթ է, երբ որ ինքը ասում է, որ բժիշկի կարծիքն է, ո՞ն կարծիքն եք ուզում, ընկեր ձեր, ով գա քեզ զանգեն ասեն վերևից, որ ասեն ընկեր այլևս մեր կարծիքը փոխվեց, բժիշկը կարևոր չի, ով է քո համար կարծիքը հեղինակավոր, ասա իմանան, եթե ինքը իրանը փաստաթուղթը իրան ներկայացնենք, ինքն էլ գուցե կզանգի քեզ, ասի որ գիտես ինչ կա, ոնց որ ճիշտ են ասում ես փաստաթուղթը, աբսուրդ է ուղղակի, այստեղ դատարան չկա, ես չեմ տեսնում դատարան, դուք ասում եք հանձնաժողովը այս ընթացքում չի էլ ձևավորվել, եւ ուղիղ մեկ ամիս մեկ շաբաթ առաջ, երբ որ դուք միջնորդություն եք ներկայացում եւ այն ժամանակ սրտի հետ կապված խնդիրը դեռ չկային, բայց հիմա ավելացել են նաեւ դրանք, եւ շաքարային դիաբետը արդեն կոմայի հասցնելու նաեւ մոտեցել ցուցիչ է,
ցուցանիշը խնդրումը մասսեք այս ընթացքում, եթե հիշում ենք, նաև նախորդ անգամ գլխավոր դատախազությունը առարկություն չուներ, այսինքն մեղադրողը առարկություն չուներ, նաև այսօր առարկություն չուներ ձեր ներկայացած փաստարկներին։ Ստացվում է դատավորը ունի մոտիվացիա առնվազն եւ դուք նրան այսպես մեղադրեցիք անձնական վրեժություն կամ սիմպաթիա չունենալու ձեր Ես պարագայում պետք է այդ հարցերը պարզաբանել, որ իրենք իրենց կսկսեն առարկման թե չէ։ Բայց ինքը երևի հասկանալով, որ այստեղ քննարկման արդյունքում երևի ավելի վատ դրության մեջ է հայտնվելու, ոնց է գրելու, որ ես հիվանդության պայմաններում ազատ չեմ արձակում, նա խնդրեց, որ ընդհանրապես չքննարկի։ Պարզ է, ինքը միանգամից հենց այդ նորմերը նախորդ նայած, տեղերը նշած, օրենս գրքում տեղերը էջերը փակած, որպեսի բացի եւ կարթա իբր թե մեկնաբանի, որ ինքը չպետք է քննել, բայց նորից եմ ասում, այստեղ ալևս դատարան ես չեմ տեսնում, այսինքն մենք իզուր ենք գալիս, չգիտեմ ինչի համար ենք ներմասնակցության դատական դիստեր անում, չգիտեմ հաջորդ քայլը պետք է մտածենք, ինքնա բացարկը մերժելուց հետո ինչ ենք անում, որտեղ հասկանալի նախագահության դիստերին։ Դա տարբերակներից մեկն է, բայց պետք է հասկանանք, որ նաև մենք ունենք մեր պաշտպանյալի խթիրը շահերի, այսինքն այս պահին չմասնակցելը դա բողոքի ձևերից մեկն է, որը կարող է եւ շարունակենք այս տեսանկյունից, բայց պետք է հակակշռենք նաև մեր պաշտպանյալի շահը, փորձենք այլ եղանակներով նաև հասնել ազատության, բայց այնուամենայնիվ այս պահին դեռևս պաշտպանան թիմը չեն քննարկել վերջնական մարտավարությունը։ Բան հասկանա ինչ վիրահատությամբ ենթարկվի, դուք նաև միջնորդում եք եւ ներկայացրիք, որ առաջիկայում քե շտաբ վիրահատության ենթարկվի։ Ես չեմ ուզում վիրահատության կոնկրետ անուն ասել, ես կնշեմ, որ այո, վիրահատության կարիք ունի, բայց այդ վիրահատությունը հնարավոր չի կատարել, որովհետեւ արյան մեջ գլյուկոզայի մակարդակին կամ հարցը դա, որ պետք է միայն իջեցնի, որպեսզի ավելորդ բարձրություն ես խոսափում, բայց ես արդեն երկար ժամանակ չի իշնում նույնիսկ։ Այսինքն ես հանգամանքը նույնիսկ կարձանագրվել է քրեակատորական հիմնարկում, այս բարձր ցուցանիշները, եւ այնտեղ էլ չեն կարողացել իջեցնել։ Հիմա այս պայմաններում նորից այդ հարցին ստանջում է, պարոն Մարտիրոսյան, ինչի ես սպասում։ Այն կերդատավոր, դու ինչի ես սպասում։ Ի վերջո ասենք, ընդհանրապես բոլորս հասկանանք, որ հիմք չունես կանանքի տակ պահելու, աբսուրդի ժանրից է այս գործով այս պայմաններում անձին կանանքի տակ պահելը, միայն նրա համար, որ դու հեղինակություն ունես, եւ այդ հեղինակությունը մեզ խանգարում է քեզ կա կանանքի տակ պահել։ Բայց նույն այդ հեղինակության վարազնիստերից մեկի ժամանակ առնվազն 20 օր առաջ մահացավ Արմենը Գրիգորյան, եւ հասարակությունը ֆիքսվել էր այն դրվագի վրա, թե ինչպես է նա ամբրթով հավաքում թղթերը եւ հեռանում դահլիճից։ Պարոն Մարտիրոսյանը արդեն կարծում եմ որևէ կաշկանդով ոչինչ չունի, ինքը բոլոր սահմանը անցել է տարբեր տարիների քննած իր գործերով, կարծում եմ այդ սահման անցնելու մակարդակումը, որ ինքը այլևս որևէ խոչընդոտ չի տեսնում ավելի վատ բաներ անելու, այսինքն այդքան վատից հետո եւս մեկ վատը, բայց կարծում եմ, որ ի վերջո պետք է միած թափվի եւ իմ գործընկերը ճիշտ արձագանքեց, որ գուցե պետք է միած վերանայի իր մարդկային այս հանգամանքները, թե ի վերջո լավ պահանջը պահանջ, համարենք, որ X անձին քեզ պահանջել են, պահանջը ներկայացել, որ կանանքից ազատ չարձակես, բայց ինքը դու ես պատասխանատու։ Այս ամբողջի պատասխանատվություն դու ես կրելու։ Իր բախտը բերեց Արմեն Գրիգորյանի պարագան, որ ինքը ուղակի որոշում չկայացրեց։ Վստահ եմ ուղակի, որ մերժելու էր ազատ արձակման որոշումը եւ կանանքի երկարացնելու կամ կանանքի տակ էր պահելու։ Ժամանակային առումով ուղակի էստեղ ինքը որոշում չկայացրեց։ Բայց սա իր համար այնքան լուրջ ազդակ պետք է լինի, որպեսզի ինքը շարունակելուց արդեն հասկանա, որ ինքը բարձրագույն արժեքը մարդն է, կյանքն է, չհաստատված հանցագործության պարագայով, որից հետո միայն քո քրեական գործը քննի, ով է քեզ բան ասել։ Խափամիջոցը, որ փող տեսնեք խափամիջոցի բանը խախտել, ի՞նչն է քեզ խանգարում, որից կալանավորես, ի՞նչն է խանգարում գրավը պետականացնես։ Այսինքն էս ի՞նչ համառ ցունա կալանքի տակ գարաժամկետ պահելու այս պայմանները։ Մենք չենք ասում, որ ընդհանրապես կալանք չպետք է լինի որևէ գործով, բայց դու պետք է գնահատես, կրես եւ հասկանաս, ի վերջո այս դեպքում արժեքներից ո՞րն է ավելի բարձր։ Իսկ իր համար կարծում եմ արժեքը երևի թե այն անձանց պահանջն է, որ իրան ներկայացնում ես։ Մենակ այսպես եմ տեսնում, ուրիշ տարբերակ չեմ տեսնում։ Ես առավել քան այլևս վստահ եմ դրանում, իր վարկագծից կախված։